Portuna iete iașcătan cășarun acum am olurat leat văcane gălxavor togar cumam parevtes. Ievai spes fanatzorum capuit hazi ieșcu depke grans fel tujas nerid meca hari kine miusa ierexa. Grans arochcăcan vijacov hetaș crvele gohar mofsisianem. Fanatorum Grantsvele capuit hazi yeshku depk tujoghnerits meka hghikine myusa nra yerexan hivandutyuna yerexayits pokhantsvele more Menk unetsank depk ais yerekorva antatskum yerexan patvastvats cher tsnoghnere hrajarvel ein patvastumits yev yerexan hivandatsel er capuit hazov yev khani vor otakatilayin infektsiayi yev varakeli mayra nuypes varakvel er yerexayits Tujoghnere hospitalatsvel en Vanadzori infektsion hivandanots. Hghi knoch yev 7 tarekan yerexayi vichake nakhapes gnahatvel e michin tsanrutyan. Bzhishkneri khoskov tujoghneri vichake kayun e. Yerexan arten durs e grvel, isk mayre der ksharunaki bzhishkneri hskoghutyan tak mnal. Vtangnere shat mets e, vor hghiyutyuna karogh en tatvel. Kapuit hazva tsntsmayin nopayel unenum yev bavakanin vtangavor e. Վերջին տարիներին նման դեպք Անժելա Հովանիսյանը չի հիշում, ասում է եղել են հարկապույտ հազի դեպքեր, սրան են պատվաստում չկա, հիվանդությունն ընթանում է համեմատաբար թեթև կլինիկական նշաններով։ Եթե հարկապույտ հազի դեմ պայքարի միջոցներ չկան, ապա կապույտ հազի դեմ պայքարը մեկն է՝ ժամանակին պատվաստվել։ Եթե ժամանակին ճիշտ պատվաստվեն, մենք հիվանդացյալ դեպքեր չենք ունենա։ Ես հորդորում եմ բոլոր ծնողներին, երբեք չհրաժարվեն պատվաստումներից։ Պարզ է, եթե հակացություններ կունենան երեխաները, բժիշկները ինքնըստինքյան չեն պատվաստի, բայց եթե երեխաները առողջ են, հակացություններ չունեն, չհրաժարվեն պատվաստումներից, բոլոր պատվաստումները խիստ անհրաժեշտ են երեխաների առողջության համար։ Կապույտ հազ հիվանդությունն արտահայտվում է շնչառական ուղիների լորձաթաղանթների ու նյարդային վերջույթների կատարային բորբոքումով, ցիկլային ընթացքով եւ յուրահատուկ ջղաձգային հազի նոպաներով։ Հիվանդանում են առավելապես երեխաները։ Պատվաստումը կատարվում է սկսած 6 ամսական հասակից, որից հետո երեխաների մոտ ձևավորվում է կայուն իմունիտետ։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի լոռու մասնաճյուղի տնօրենի խոսքով, պատվաստումից հետո երեխաները չեն հիվանդանում։ Դեպքեր չեն գրանցվում, քանի որ պատվաստումը բավականին արդյունավետ պայքարի միջոց է։ Օթակաթիլային ճանապարով տարածվող այս վարակով հիվանդանում են նրանք, ովքեր ժամանակին պատվաստում չեն անցել։ Մասնագետները տեղեկացնում են, կապույտ հազի դեմ պատվաստումները պետք է իրականացնել 5-ից 6 ամսական երեխաների շրջանում, մինչև 7 տարեկանը կատարել նաև կրկնապատվաստումներ։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Ֆորտունայի եթերում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Արտյոմ Գրիգորյան։ Այցեքարտը Վանաձորի, դա Վանաձոր, մեր Վանաձոր համայնքի հասարակության ջերմ վերաբերմունքն է։ Երբ որ դու կարողանում ես քո հյուրերին բերեզով, քո համակարգակացիներին, համակարգակացիներին ծանոթացնես, իրանք կարողանում են գրավել այդ հյուրին, կարողանում են հարգեն, պատվեն։ Այսինքն, մեզ ինչ ապետ, մենք ունենք հյուրասիրությունը, մեր վանաձորցիները շատ հյուրասեր ժողովուրդ են, հասարակությունը։ Վանաձորում լավագույնս պահպանված ավանդույթներից մեկն էլ հյուրասիրությունն է։ Լոռվա գեղեցկուհին մշտապես հայտնի է եղել իր մարդկանցով, ովքեր քաղաքի պես մեղմ ու բարի են, առատաձեռն ու հյուրասեր։ Աղուհացի քաղաք այս իմաստով երբեք չի կորցրել դիմագիծը, մարդիկ չեն կորցրել օտարի համար ավելին անելու ձգտումն ու վստահությունը, որ ամեն լավ գործ ի վերջո պատասխանվում է։ Լավագույն պատասխանն էլ գուցե այն զարմանքն ու հիացմունքն է, որ ապրում է ցանկացած օտար մարդով առաջին անգամ հյուրընկալվում է սիրո քաղաքում։ Վանաձորում ավանդույթ է նաև գնահատելը, քաղաքի համար արված ցանկացած լավ գործի կողքով վանաձորցին ոչ միայն անտարբեր չի անցնում, այլև միանում է, ձեռք մեկնում։ Երբ որ մեր քաղաքում կատարվում է մի դրական շարժ,
մարդիկ այդ 1 դրականի վրա ավելացնում են մի քանի դրականներ, այսինքն իրանք ոգևորվում են այդ ամեն ինչից։ Գիտեք ինչ, կարող է չէ այդպես լինել, որ թե համայնքի համար մի գեղեցիկ հարց է լուծվում, մարդիկ անտարբեր լինեն այդ հարցի հետ կապված։ Սակայն երբ որ կարևոր հարց է լուծվում, դու զգում ես, որ այդ անձիկ ոգևորվում են, ուզում են ինչ-որ մի բան էլ իրենք արած լինեն այս քաղաքի համար։ Արտյոմ Գրիգորյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանին կից Վանաձորի Հենակետային վարժարանում։ 1998-2003 թվականներին սովորել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտի կոմերցիա և ապրանքագիտություն ֆակուլտետի ապրանքագիտության և ապրանքի որակի փորձագիտության բաժնում, ստանալով տնտեսագետ ապրանքագետի որակավորում։ Բարձր առաջադիմության համար բուհի ղեկավարության կողմից արժանացել է խրախուսանքների, ինչպես նաև ձեռնամարտի միջբուհական առաջնությունում արժանացել է առաջին կարգի մրցանակի։ 2003-2006 թվականներին սովորել է Հայաստանի կառավարության առընթեր պետական գույքի կառավարման, վարչության, կառավարման և տնտեսական բարեփոխումների ինստիտուտի ֆինանսներ, դրամաշրջանառություն և վարկ մասնագիտության գծով ասպիրանտուրայում։ 2006 թվականին պաշտպանել է Հայաստանի Հանրապետության արժեթղթերի շուկայի զարգացման առանձնահատկությունները թեմայով ատենախոսություն և ստացել տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան։ 2004 թվականից սկսած զբաղվում է գործարարությամբ, 2007-2009 թվականներին դասախոսել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում և Մխիթարգոշ հայ-ռուսական միջազգային համալսարանում որպես տնտեսագիտության դասախոս։ 2007-2008 թվականներին աշխատել է Հայ Բիզնես Բանկ Փակբաշնետիրական ընկերության Վանաձոր մասնաճյուղում որպես տնտեսագետ։ 2009 թվականին տնտեսագիտություն մասնագիտությամբ շնորհվել է դոցենտի գիտական կոչում։ Ունի բազմաթիվ հետաքրքրություններ, որոնցից կարելի է առանձնացնել սպորտը և երաժշտությունը, տիրապետում է դաշնամուրին և ունի սեփական ստեղծագործություններ։ Արտյոմ Գրիգորյանը Վանաձոր համայնքի ավականու անդամ է 2012 թվականից, հասարակական գործունեության ընթացքում հանդես է եկել բազմաթիվ բարեգործական նախագծերով, իսկ որպես գործարար շարունակում է աշխատատեղեր ստեղծել համակաղակացիների համար։ Վանաձորի խնդիրներին Գրիգորյանը լավատեղյակ է, ապագայի նկատմամբ էլ լավատես։ Վանաձորն ուզում եմ տեսնել կանաչապատ, Վանաձորն ուզում եմ տեսնել դեռևս սովետական ժամանակների ընթացքում, երբ որ նայում էր ծաղիկներով լեցուն, բոլոր մեր փողոցները ասֆալտապատված, խաղահրապարակներով լեցուն, Վանաձորը այդպիսին եմ ուզում տեսնել։ Վանաձորցին շարունակում է պայքարել, Վանաձորցին շարունակում է հավատալ, որ ձեռք-ձեռքի տված բոլոր մարտահրավերները ի վերջո կհաղթահարվեն ու մարզկենտրոնի լուսաբացները այլևս երբեք անպամած չեն լինի։ Վանաձորը մենք չենք ստեղծել, այն ժառանգություն է մեր պապերից, և մենք պետք է փորձենք ժառանգություն թողնել մեր սերունդներին, պետք է ճանաչավորենք մենք վերաբերենք մեր քաղաքին, պետք է անտարբեր չլինենք մեր քաղաքի պրոբլեմներին, խնդիրներին, որպեսզի վաղվա մեր սերունդը հպարտ ասի, այո, մեր պապերը թողեցին մեզ կանաչ գեղեցիկ Վանաձոր։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Armenian Brands նախագծի մասին, որը հաջողությամբ գործում է մայրաքաղաքի Տաշիր առևտրի կենտրոնում։ Տաշիր առևտրի կենտրոնում այլևս իրականություն է Armenian Brands նախագիծը, հայ մոդելավորող դիզայներների ամենաօրիգինալ ու որ ամենակարևորն է որակյալ արտադրանքը, այսուհետ կարելի է գտնել մեկ հարթակում, որը իր ինքնատիպությամբ բացառիկ է և ներկայացնում է բացառապես հայկական արժեքները։ Տաշիր Invest Group ընկերության ստեղծած այս հարթակը միավորել է
հայրենական արտադրողների աշխատանքները, Armenian Brands նախագծի շրջանակում ձևավորված նոր միասնական հարթակը միտված է նպաստելու փոքր միջին ձեռնարկատիրության զարգացմանն ու տեղական արտադրանքի սպառման համար շահավետ եւ բարենպաստ պայմանների ապահովմանը։ Նախագծի գործընկերներն են հանդիսանում հայաստանյան այն տնտեսվարողները, ովքեր ունեն արտադրական փակ ցիկլ, այսինքն մոդելավորում, արտադրություն եւ իրացում։ Մասնակիցները բազմաթիվ են հագուստի մոդելավորողներ եւ արտադրողներ, կոշիկ եւ աքսեսուարներ արտադրող մի շարք ապրանքանիշեր եւ ձեռագործ աշխատանքներ ներկայացնող ընկերություններ։ Հարթակը գործելու առաջին օրվանից մեծ հետաքրքրություն է առաջացրել ինչպես հայ հասարակության, այնպես էլ մեր երկիր ժամանող զբոսաշրջիկների համար։ Հայ դիզայներների բացառիկ աշխատանքները մեկ վայրից ձեռք բերելով ցանկացած մարդ կարող է ձևավորել ամբողջական ոճ ու, որ ամենակարևորն է, տարբերվել բոլորից, դառնալ առավել նորաձև։ Armenian Brands-ը մի հարթակ է Տաշիր առևտրի կենտրոնի 4-րդ հարկում տեղակայված, որտեղ ներկայացված են հայ հագուստի մոդելավորող դիզայներները, կոշիկ արտադրողները, ձեռքի աշխատանքներ ներկայացնողներն ու աքսեսուար արտադրողները։ Մենք այստեղ փորձել ենք ստեղծել մեկ ընդհանուր հարթակ, որտեղից հայ արտադրողը միասնական ճակատով կներկայանա ու կպայքարի այն ներկրողների դեմ, ով խախտում է առողջ բիզնես ցիկլը։ Ամենալայն տեսականին հագուստի ընտրության հարցում, թե կանացի, թե տղամարդու տեսականի, թե շապիկներ, թե երեկոյան զգեստներ, թե առօրյա հագուստ, բայց ամենակարևորը այդ ամենը շատ նորաձև է, ոճային ու, ինչը շատ կարևոր է նշել, մատչելի, քանի որ մենք գիտենք, որ հասարակության մեջ կա մի կարծրատիպ, որ հայկական արտադրությունը պետք է անպայման լինի շատ թանկ և ոչ հասանելի։ Մենք ուզում ենք մեր օրինակով ցույց տալ եւ փաստել, որ հակառակը, հայկական արտադրողները հոգում են նաեւ մատչելիության եւ հարմարավետության եւ որակի համար։ Մարիաննա Քաբաբյանը, Armenian Brands նախագծի ղեկավարն է, վստահեցնում է, այն ամբողջությամբ արդարացրել է նպատակները, այնինչ նախկինում անհնար էր թվում, հիմա գործող հարթակ է, որը միավորել է ինչպես կայացած, այնպես էլ սկսնակ դիզայներներին։ Հայկական հայտնի մուլտֆիլմերի հերոսներով հագուստից մինչև կաշվե իրեր, սարոյանական կտավներով շապիկներ, հայկական արտադրության տարատեսակ աքսեսուարներ եւ այլն, ինչու չնպաստել հայկական արտադրությանը, առավել եւս, որ դա առաջին հերթին բխում է գնորդի շահերից։ Կարծում եմ, հայ հագուստի մոդելավորողների առաջնային հենց խնդիրը, նպատակը հենց այն է, որ ներկայացնեն հայկականը, ազգայինը։ Իհարկե յուրովի ամեն մեկը ներկայացնում է իր ձեռագրով, իր մատուցմամբ, և դա շատ ուրախալի է։ Մենք մեր օրինակով ուզում ենք փաստել, որ հայկականը կարող է լինել շատ նորաձև, քայլել ժամանակի հետ, առթեր լինել արդիական ու շատ ճիշտ եւ գեղեցիկ ընկալվել ու մատուցվել հենց երիտասարդների կողմից, ովքեր որ կարծում եմ պիտի լինեն ազգայինի կրողն ու ազգայինի հետնորդները։ Նախագիծը ներգրավված բրենդների ներկայացուցիչներին թույլ է տալիս ընդլայնել իրենց արտադրական ծավալները, ինչը մի կողմից հնարավորություն է տալիս ստեղծել նոր աշխատատեղեր, մյուս կողմից ձևավորել այլ ընտրանք ներմուծվող համապատասխան արտադրանքին, այսինքն նախագիծը գործարար բաղադրիչից բացի ներառում է նաև սոցիալական լուրջ բաղադրիչ։ Հայկական շնչով տաղավարները, հայկական արտադրության աքսեսուարներն ու կոշիկների լայն տեսականին թեև ներկայացնում են Հայաստանը, բայց ինքնատիպությամբ մեկը մյուսին չեն զիջում։ Ոչ մի միօրինակություն, յուրաքանչյուր բրենդ ներկայանում է իր ասելիքով, ցանկացած ճաշակի հաճախորդ կարող է ձևավորել իր կերպարը։
տաղավարում, որը մենք գտնվում ենք, Mushroom Multi Brand-ն է, որը մի քանի երիտասարդ հայ դիզայներների է ներկայացնում, եւ այստեղ կա workshop, այստեղ կա Shopik Brand-ը, Armen Galyan, մի շարք այլ բրենդներ, Arkankasa, Gurinna, նրանք բոլորը երիտասարդ դիզայներներ են. Իսկ պատմությունը իրականում գաղափարը հենց հայ դիզայներներին համախմբել մեկ հարթակում, ցույց տալ, որ հայ աղջիկը եւ հայ տղան կարող են հագնվել հայկական, հայեցի, բայց միաժամանակ լինել նորաձև, միաժամանակ համապատասխանել եվրոպական ստանդարտներին, նորաձևության բոլոր տենդենսներին։ Մենք շատ դուր եկավ այս նախաձեռնությունը համադրել հայկական բրենդները մեկ տաղավարում, եւ մենք էլ բնականաբար որոշեցինք ներկայացնել այստեղ Անահիտ Սիմոնյան Fashion-ը։ Իհարկե նպատակն է ավելի նպաստել հայրենական արտադրանքի սպառմանը, եւ նշեմ նաեւ, որ գնալով այլ ավելի մեծանում է մարդկանց կողմից հետաքրքրությունը հենց հայկականի հանդեպ, ինչը եւ շատ ողջունելի է։ Armenian Brands-ի միասնական հարթակը գործում է Մայրաքաղաքում, Տաշիր առևտրի կենտրոնում։ Ներգրավված բրենդների թիվը 20-ն է, 4-ը կոշիկ արտադրողներ են, մնացածը ներկայացնում են հագուստի լայն տեսականի եւ աքսեսուարներ։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան կիրակի, ցտեսություն։Մարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 30 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 16, ցերեկը 25 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը սպասվում է 20, ցերեկը 30 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 18, ցերեկը 28 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 15, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Կենտրոնում գիշերը կդիտվի 20, ցերեկը մինչև 31 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 23, ցերեկը մինչև 36 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 21-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով, քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից հրապարակեք հաճախ, ցտեսություն։